Երբևէ պատկերացրե՞լ եք, թե ինչ է նշանակում հայերենի քերականությունը համեմատել աշխարհի 562 լեզուների հետ։ Այսպիսի աշխատանք է կատարել հայ տաղանդավոր լեզվաբան, բառարանագիր Հրաչյա Աճառյանը, ստեղծելով լիակատար քերականություն հայոց լեզվի համեմատությամբ 562 լեզուների աշխատությունը։ Հրաչյա Աճառյանն այն միակ հայ պոլիգլոտն էր, որը 5 տասնյակից ավելի լեզուների էր տիրապետում, հասկանում եռապատիկ անգամ ավելի լեզուներ։ Այս ռեկորդը հայ իրականության մեջ դեռևս չի գերազանցվել։ Լեզվաբանի ամենասիրած գիտական ոլորտը եղել է բառագիտական, բառարանագրական գործը։ Դեռ դպրոցական տարիներից նա շատ էր սիրում բառարաններ կարդալ և նույնը խորհուրդ էր տալիս իր սաներին։ Իր կյանքի 30 տարիները նա նվիրեց համալսարանական գործունեությանը։ Հմուտ մանկավարժն ու պրոֆեսորը դասավանդում էր և դրան զուգահեռ բեղմնավոր գիտական աշխատանք ծավալում։ Իր ապրած կյանքի 77 տարիներից 65-ի ընթացքում, աշխատելով առավոտից մինչև ուշ գիշեր, Հրաչյա Աճառյանը մեծ եռանդով և ծայրահեղ բծախնդրությամբ ստեղծեց անկրկնելի աշխատություններ։ Մեծ գիտնականի մինչ օրս հրատարակված աշխատությունների թիվը հասնում է 250-ի, ամփոփված ավելի քան 32 հազար մեծադիր էջերում, չհաշված մի քանի տասնյակ ձեռագիր աշխատությունները։ Մեծանուն լեզվաբանն այս ավանդը ժառանգեց հայ ազգին, որին նվիրեց իր ողջ կյանքը։ Իսկ դուք հետևեք իմ էջին ավելի հետաքրքիր պատմություններ իմանալու համար։